Բանակն իմ թորն է, ազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտ եմ, տեսնում եք իշքան ուրախ էի, որ ասում են տղաներ, հպարտանում եմ, որ մենք հիմա այսպիսի բանակ ունենք։ Միշտ մամա սիրա համար աղոթմա, էրեք էր թարցպես հենց բանարեց, ասես մամի հատ իմ համար աղոթմա։ Ինք ազեց ժամի մեկ ես էն եմ եմ մամ ճամ պոստի, ասի մամ ասեց հոշնակտու, ասի ազդված գոյետ բալաջան, ազդված գոյետ մերնև կեզի, ազդված գոյետ բալե։ 10 տարի առաջ բանակում սպանված Արայիկ Ավետիսյանի մայրը Անահիտ Մկրտչյանը այսօր վերաքննիչ դատարանում հայտարարեց, իր պահանջը 10 տարի շարունակ անփոփոխ է՝ պատժել որդուն սպանողին։ Հայս սպանել եմ 4 անձի ներկայությամբ 10 տարիների ընթացքում, հենց առաջի օրվանից ես ասել եմ, որ իմ տղային սպանել է գումարտակի հրամանատար Մհեր Ստեփանյանը։ Օգոստոսի 19-ին Գորիսի զորամասում մահացած ժամկետային զինծառայող 19-ամյա Վարդան Սևյանի մայրը Սուսաննա Սևյանը կտրականապես բացառում է Պաշտպանության նախարարության առաջ քաշած վարկածը, թե զինվորն ինքնասպան է եղել։ Դեպքից հետո իբրև ինքնասպանության դրդապատճառ շրջանառվում էր զինվորի սիրած աղջկա ամուսնությունը, ինքնության վարկածը։ Զինվորի մայրը եւ քույրն ասացին, թե տեսել են կրակոցի հետքը ձախ ականջի տակ փոքրիկ սև անձ, բացի այդ վզի վրա տեսել են նաեւ երկու զուգահեռ կար։ Այստեղ ծակած, այստեղ ականջի տակ, այստեղ, եթե երեխեն իրան կրակեր, նա ձախ ձեռքով չէր կարա կրակեր ստեղ։ Եթե կրակոցը ստեղից լիներ, եթե երեխան իրան ինքնասպանություն աներ, ստեղից կաներ, ուղեղը ծրիվ կտար, շախ կտար։ Չեմ հավատում, ես ես ձեր։ Չգիտեմ ինչքան երեխա տեսնում եմ, որ դուրս եմ գալի, որ գնում եմ հիվանդանոցները, տեսնում եմ, որ ստուգվում են, փորձում եմ այդ երեխաներին են դիմել, ասել, որ զգուշ լինեն, որ չգիտեմ իմ երեխայի նման ինչ չլինեն, եթե ինչ-որ մի բան այն չի ծնողներին զգուշացնեն, որ գոնե ծնող ինչ-որ մի բան անի երեխայի կյանքը փրկելու համար, եթե ես գոնե 2-3 ժամ առաջ իմանայի, ես չգիտեմ մի բան կանեի երեխայի կյանքը փրկելու համար, որովհետև այդ ուղղությամբ փաստորեն ոչ ոք չի աշխատել։ Ազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտ եմ, տեսնում եք ինչքան ուրախ էի, որ ասում են տղաները, հպարտանում։ Ինչ են մեր պահանջները, նա որ սպանությունները չբնութագրեն որպես կամ դժբախտ պատահար կամ ինքնասպանություն, իմ պահանջը արդեն 4 տարի ու կես այնա, որ այդ քրեական գործը ամբողջը կեղծված է, վերանայեն եւ ճշտեն հանցագործին պատժեն։ Ինչի մասին տեղյակա մեր նախագահը, անձամբ ասել ենք նախագահին, մենք ծնողներով դիմել ենք, նա մեզ մի տարի ու կես առաջ խոստացել է, որ ես հարցը անպայման կդնի առաջիկա հարցերի շրջանակներում, բայց մինչ ամոթ չի կազմակերպական, մինչև հիմա կանելա չի կարողանում հրամանատարին, որ ապա ցույցված է, որ հրամանատարն ասպանել է գյուզալ երեխուն։ 6 տարի ար մի փոսած բժիշկ եք, չեն անկրագետ բժիշկ չեն կարողանում հանան աշխատանքի։ Ես այ երկիրը համար 3 տարի չի։ Այդ մուտքը բացառեն, մուտքի մոտ չեն ստեն։ Թող կանգնի միշտ դոմը, աշան մուտքի դրա մուտքի ծերը կանգնի։ Եթե իմ տղան այսօր գերեզման ունի, ես ձեզ ոնց հարգեմ, ասեք, ես ոնց վերաբերվեմ, ես ձեզ խնդրում եմ, տվեք իմ տղային, ես վեր կենը։ Ես էլ հնարավոր չի, եթե ունի։ Բայց ես ինչ, եթե մեղավորները չեն պատասխանում, ոչ սպանել եք, ոչ սպանել չի արել, 100 դրամ չի դարձել։ Իմ տանն էլ ես կիմանայի, դու այսօր դատարաններով անցելա, հոսանքա խփելա, վնասած մալուխ չկա, որտեղա կպել, որտեղա այդ հոսանքը կպել իմ երեխուն, ասեք, չկա, ասում եմ, մեղադրյալներին արդարացրեց, առաջին անձը ես եկել եմ, ուր գնում եմ, նստում եմ, բա ուր գնան, ասա ինչ անեմ, ես տարբերակ չունեմ, հասկացեք, Արգելիս, ես տարբերակ չունեմ, ես 2 տարի կանգնում եմ այդտեղ, ինձ հաստատ որ փակ փոճիկ դոտ, նա հաստատում է, որ ես երբեք չհաստամ նրան, ինչին օրենքով պիտի հասնեի, ոչ թե իմ պայքարով։ Իմ տղայի դեպքից առաջ Ղարաբաղ չծառայելու համար վճարում էին $500, իսկ այսօր վճարում են $3000, ինչի՞, որովհետև բերեցին դիակ, ժողովրդին ապացուցեցին, որ Ղարաբաղում հրամանատարները մարդասպան են, դրա համար մարդիկ վախենում են, թե կուզ իրենց տունն են վաճառում, տալիս են մենակ իրանց երեխեքը Ղարաբաղում չծառայեն։ Ուրեմն դա ձերքա տալ իշխանությանը, ուրեմն այդ գումարը հասնա նաև մեր պաշտպանության նախարարին, չգիտեմ, մնացածին, ո՞ւմ ասեմ, բոլորին, աշխատում է համակարգում
մեղադրյալի աշխարհում հայտնված հրամանատարը։ Դատապարտ զորամասը մեղադրյալ չի, դատապարտ։ Ինքը դա արդեն վճռաբեկ դատարանով, ինքը դատապարտվել է 3 տարի, 3 ամիս, բայց ինքը զորամասում աշխատում։ Դուք ով եք։ Ներկայացեք, դուք ով եք։ Ասեք ձեր անուն ազգանունը։ Անուն ազգանունը։ Մինչև չներկայանա, ոչ մի տեղ չկա, լավ է սխոսը։ Ամոթ ոստիկանությանը, որ մարդասպաններին հետապնդելու փոխարեն հետապնդում է սպանությունների դեմ բողոքողներին։ Ամոթ ոստիկանությանը, ամոթ։ Բանակն իմ թորն է, Վազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտեմ, տեսնում եք ինչքան ուրախ էի, որ ասում են տղաները, հպարտ, բանակն իմ թորն է, Վազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտեմ, տեսնում եք ինչքան ուրախ էի, որ ասում են տղաները, հպարտ, թորն է, Վազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտեմ, տեսնում եք ինչքան ուրախ էի, որ Վազգենիս որդին է, իմ թորն է բանակը, ես հպարտեմ, տեսնում եք ինչքան ուրախ էի, որ ասում են տղաները,